Ես ամուսնացած էի, բայց հիմի մենակ եմ։ Օ, հիմա ինքը Հիսուսի մոտ ա։ Ա, Խեսուսի հետ ա։ Հա, իր անունը Խեսուս էր։ Ինքը մեր այգեպանն էր։ Ինքը մեր ծառերն էր ջրում, բայց այգու չէ, մեր սպալնու։ Ա, общем, առ էս կեքսը, ես մտի տուն էթամ։ Ա, հələ մի րոպե, մի գնացեք։ Շատ ուրախ էի, շատ ուրախ էի։ Հələ մի րոպե, հələ մի վայրկյան դուք պտի չեթաք։ Իսկ ես մտածում էի կնստեինք դուսը աթոռին, սեմուշկա կչրթեինք, անեկդոտներ, հին ու տազը պատմություններ կպատմեինք։ Մի քիչ կբամբասեինք, ժամանակը էլի կանցներ։ Ուզում եմ Լսի, ասեմ։ ջահել, կռիշ տա, թափե, թե տոկնա քեզի խփե։ Եթե ես մի անգամ ասում եմ ինձի պետք է եթալ, ուրեմն ինձի պետք է եթալ։ Մի րոպե, հələ մի րոպե։ Յան, դու արա։ Իսկ գիտեք, փորացավի միակ միջոցը որն ա, կարամ ասեմ։ Վազելը, հա, ես վազում եմ էդ վաղտ։ Քելե, քելեք իրար հետ վազենք։ Լսի, արա, եթե ճամփա չտաս, հեսա վրոմդ կեթամ։ Նայ, որոշի։ Դե լավ։ Չէ։ Չէ, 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 ձեզ ընդ չի կարելի։ Ու դու ուզում ես ասես, որ ես իմ սեփական տունը հենց մի չեմ մտնի։ Ես ուզում եմ ասեմ, գոնե ապրաշանի եկեք մի հատ իրար մեծ պաչիկ անենք։ Դե, քելեք։ Մերսի կեքսի մար։ Տեր Աստված, խնդրում եմ ինձի ուժ տու, մինչև զուգարան գոնե կարնամ հասնեմ։ Ախ, ոնց որ հասցրի։ Ախ։